Ցայք հեռուստաընկերությունը եւ Գյումրու դրամատիկական թատրոնը ներկայացնում են Գյումրու եւ Թբիլիսի դրամատիկական թատրոնի համատեղ Այքես Խաթաբալա ներկայացման պրեմիերայի եւ հյուրախաղերի մասին պատմող ֆիլմեր։ Հյուրախաղերի նախապատրաստում, ներկայացման փորձեր, կուլիսային կյանք։ Բոլորին նոր համասպասելի, բայց նաեւ շատ սպասված ավարտեր։ Դուք չեք պատկերացնում, մի բան դալիճի ինչ էր կատարում։ Դալիճ ուղղակի ծփում էր երջանկությունի ծափարությունները, այդպես ողողել էին դալիճը։ Ժողովուրդը բավականին երկար ժամանակ ստերեոտիպին չեր ժպտացել, չեր ուրախացել եւ ես նույնպես միանում էի։ Երկու շատ սիրելի թատրոնների այս համատեղ աշխատանքը շատ ողջունելի է։ Ես շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ եւ շատ շնորհակալ եմ պարոն Ծատուրյանին եւ Արմեն Բայադրյանին։ Եվ այսպես, այն ամենը, ինչ այնքան հետաքրքիր է հանդիսատեսին եւ նա չի կարող տեսնել թատրոնում։ Դիտեք, յուրաքանչյուր կիրակի 19:40-ին մեր եթերում։